Բարև ձեզ, հարգելի գործընկերներ եւ եւս շնորհակալություն հայտնում հրավերի համար։ Երևի սկսեմ ձեր հարցի պատասխանից եւ ինչ որ իմաստով շարունակեմ նաեւ նախ բանախոսի մտքերը։ Սա, այո, եւ վերջն է, եւ սկիզբը։ Սա Պաշինյանի ելույթը ապրիլի 13-ին եւ 14-ին։ Դա հայոց երրորդ հանրապետության վերջն է։ Եվ Պաշինյանը հայոց երրորդ հանրապետության գերեզմանափորն է եւ նույնիսկ ինչ որ իմաստով հպարտանում է դերով ցավալերը։ Բայց իսկապես այն տրամաբանությունը, որի վրա հիմնվել էր հայոց երրորդ հանրապետությունը, նրա ելույթով վերջացավ։ Եվ այսօր մեր առջև իսկապես կանգնած այլետրան կստեղծենք մենք արդյոք հայոց չորրորդ հանրապետությունը, թե Հայաստանը որպես պետություն կդադարի գոյություն ունենալ, նույնիսկ եթե ֆորմալ ատրիբուտները պահպանեն, բայց այն գործընթացը, որ սկսել է Պաշտինը, բնականաբար իսկապես ես համաձայն եմ պարոն Աբովյանի մտքին, դա տանում է պետության աստիճանական և գուցե նույնիսկ շատ արագ իրականում կազմականման։ Ես ձեզ ասեմ մի միջոց, եթե մեր ընկերներին կարող է թվա, որ սա չափազանցություն է, որ մենք փորձում ենք գույները խտացնել, հիշեք հետևել 1920 թվականի օգոստոսին Երևանում ցնցություն էր, որտեղ տնքել էր Սևրի պայմանագիրը։ 1920 թվականի նոյեմբերի վերջին Հայաստանի Հանրապետությունը դադարեց գույություն ունենալ, եւ նույն այն կառավարությունը, որ տնքել էր Սևրի պայմանագիրը, հաստատով ստորագրեց ռուսական 11-րդ բանակի եւ իրան ներկայացնող բոլշևիկյան ուժերի հետ, դրանով կազմալուծելով Հայաստանի Հանրապետությունը։ Նո, Հայաստանի Հանրապետությունը փորձեց մի անգամ եւս վերականգնել 21 թվականի փետրվարին, եղավ ապստամբություն, բայց դրանից հետո նա դադարեց իր գույությունը։ Եվ երբ որ մենք վերցնում ենք այդ պատմական անալոգիաները, մենք պետք է հասկանանք, որ պահին ենք մենք պետությունը կորցնում։ Մենք հայերս ցավոք բազմից ենք պետություն կորցրել։ Մենք կորցրել ենք Արտաշեսյան պետությունը, հետո դա վերականգնվել է Արշակունիների, հետո կորցրել ենք Արշակունիների պետությունը, մի քանի դար պետություն չենք ունեցել, պետությունը վերականգնել են Բագրատունիները, հետո կորցրել ենք դա եւ երկար ժամանակ էլի պետություն չենք ունեցել եւ այլն։ Այսինքն մենք որպես ազգ ավելի շուտ մշակութային ազգ ենք, քան պետականակերտ։ Մեր մեջ մենք ինչ որ մի բան չի երիկում, որպեսզի մենք կարողանանք մեր պետությունը պահենք։ Հիմա դրա մասին կարելի է երկար խոսել, թե ինչը չի երիկում։ Ես ընդհանրենքի բան ունեմ, վերսաներ ունեմ, ես չեմ ուզում դրա մասին շատ տարածվել, բայց այսօր մենք այն ինչ որ մեզ չեր երիկում, այն համակարգաստեղծ կարողությունը, որը հնարավորություն է տալիս ձևավորել պետության արդյունավետ ինստիտուտներ, որը հնարավորություն է տալիս, ենթադրենք, այդ ինստիտուտներում նվազագույնի հասնել կառուցիան, որը հնարավորություն է տալիս այդ ինստիտուտները ունենալ մաքսիմալ նախաձեռնող եւ այլն, դա բերել է մեզ կանգնացրել այն ճգնաժամի առաջ, որ մենք այսօր ունենք։ Տեսեք, Ադրբեջանը, որը կոռուպցիայի մեջ թաղված պետություն է, ավտորիտար պետություն է, որում սահմանափակված են մարդկանց բազմաթիվ իրավունքներ, որը ըստ էության չունի տնտեսություն նորմալ, այլ իրականում միակ նավթային մեծ բանը, հա, միակ նավթային ընկերությունը, այդ երկիրը մեզ կարողացավ հաղթել պատերազմում, որովհետև նա իր ունեցած ռեսուրսները կարողացավ ավելի արդյունավետ օգտագործել, ընդդեմ ոչ միայն մարտի դաշտում։ Մենք նախորդ պատերազմը, 2020 թվականի պատերազմը պարտվել ենք մինչև առաջին փամփուշտ կրակել, հիշեք։ Այդ պատերազմը մենք պարտվել ենք սեպտեմբերի 27-ին ուղղակի պատերազմը սկսելու գործոնը, որովհետև Ադրբեջանը կարողացել էր պատրաստել ամեն ինչ, որպեսզի այդ պատերազմը մեր համար լիներ ծուղակ։ Մենք մտանք այդ ծուղակի մեջ եւ այդ ծուղակի մեջ մեզ մցրեց Փաշինյանը Միչայելուց, մցրեց այդ ծուղակի մեջ Եվ իմիջվելուց 3-4 ժամ հայտարարեց, որ այդ պատերազմը ինչու համար էր, ինչու նա մեզ մցրեց ծուղակի մեջ, եւ ինչու տարավ մարդկանց սպանդ, մսաված թե կարող էր առաջ օրը կանգնեցնել։ Հիշեցնում ձեզ, որ սեպտեմբերի 28-ին ազգային ժողովում ելույթներով նա հայտարարեց, ես կարող եմ հենց այսօր կանգնեցնել այս պատերազմը, եթե ուտեղից մարդիկ սկսեցին գորգռալ պատգամավորներ, որ չէ, բան եւ այլն, եւ իսկապես տեղ ունեցավ այդ սպանդը։ Հիմա այդ ամեն ինչը նորից նրա արդյունք է, որ մենք այդ պետականակերտ ռեսուրսը մեր մեջ բավարար չափով չունենք։ Մենք ստացել ենք պետության ինստիտուտներ, բայց դրանք զբաղվում են զգալի չափով իմիտացիայով եւ կոռուպցիոն, իրանց այսպես ասած մակարդակը կոռուպցիայի խանգարում էր նրանց արդյունավետ գործը։ Կոռուպցիայի դեմ պայքարի անվանտագ եկավ Փաշինյանը եւ նրա օրոք ամեն ինչ շատ ավելի բարդ դարձավ, շատ ավելի բարդ, այսինքն իմիտացիան դարձավ համատարած, համատարած։ Ես օրինակ բոլորս տարիների ընթացքում աշխատել եմ պաշտպանության նախարարության հետ, տեսել եմ ինչ էր տեղ ունենում պաշտպանության նախարարության, Փաշինյանի գալից ի վեր, եթե մինչև այդ հրամանատարները որոշակի նախաձեռնողականություն ունեին, եթե իրենք պատրաստ էին գնալ դիրքեր ամրապնդել, կառուցել, սպառազինություն մշակել եւ այլն, Փաշինյանի գալից ի վեր դա կանգնեց բացարձակ։ Դուք հիշեք, որ
Երբ որ Փաշինյանը ընտրվեց վարչապետ արդեն դեկտեմբերի 9-ի ընտրությունների արդյունքում, իր առաջին քայլը եղել է Արցախի պաշտպանության բանակի իրավունատար Լևոն Մնացականյանի ազատումը։ Ընդ որում ոչ թե որովհետև Լևոն Մնացականյանը արդյունավետ հրամանատար չի, վատագործում է, այլ որովհետև նրա մամլու խոսնակը համարձակություն ա ունեցել Սասուն Միքայելյանին հակաճեղելու։ Տեսեք ինչպիսի հանցագործություն։ Եվ Լևոն Մնացականյանին ինչպես պաշտպանականելով Փաշինյանը դրանից հետո դա բարի էր ընդառնել, դա գիտակցված գործողություն էր, որ պետք էր ամբողջ պաշտպանական համակարգը քանդել։ Եվ Լևոն Մնացականյանը պաշտպանական կանոններով նայած հետո սկսեցին փոխել մնացած միջին մակարդակի հրամանատարներին եւ ամբողջ պաշտպանական համակարգը սարքեցին խոցելի պատերազմի առաջ։ Պատերազմի հիմնական մարտական գործողությունները դադարելուց հետո նոյեմբերի 9-ի կապիտուլացիոն համաձայնագիրից հետո, որը իմիջալուց մինչեւ հիմա ոչ մեկ չի վիճարկում, չենք մենք այնպես համաձայնագիր կնքում։ Ինչու ենք մենք Խարվաճառը հանձնում, ինչու ենք մենք Խաշաթավը հանձնում, ինչու ենք Արցախ հանձնում, Էներգություն Աղդամ հանձնում, ինչու չենք կանգնել են բնակեցի վրա, որով կանգնել են պատերազմը։ Որն է հիմնավորումը դրա, որ Խարվաճառը հանձնել ենք, ունենք, որ զենք ուժը պարտադրություն անանարա գրավել։ Ինչու ենք դա հանձնում։ Բայց դրանից հետո ինչ տեղ ունեցավ։ 1.5 տարի է Փաշնյանի իշխանությունը հետևողականորեն կազմակերպում է բանակը։ Հետևողականորեն։ Տեսնում աչքովս եմ տեսնում այն ինչա։ Չեմ կարող ռազմական գաղտնիքի ձեռներով չեմ կարող ամեն ինչ բացահայտել, բայց ամենապարզ բաները, որոնք տեսանելի են, որի մասին բոլորն են խոսում, ասում եմ հատուկ նշել։ Գլխավոր շտաբի պետ չկա։ Գլխավոր շտաբի պետի երկու հիմնական տեղակալներ, առաջին տեղակալները չկան։ Պաշտպանության բանակի հրամանատար այսօր Արցախում ծայրահեղ թույլ հանձնավորություն ա, թույլ, մենք տեսանք ինչ տեղ ունեցավ Փարուխում, հա։ Պաշտպանության բանակը կազմալուծվում ա, որովհետև Հայաստանից զինակոչիկներ այլևս այնտեղ չեն գնում։ Ոչ մի տեղ գրված չէ, որ այդպիսի բան պետք է դառնա։ Ոչ մի տեղ գրված չէ, դա Փաշինյանի անձնական որոշումն է։ Լավ, զինակոչիկներ չես ուղարկում, ուրիշ ստորաբաժանումներ չես ուղարկում։ Պաշտպանության բանակի կազմը այս ընթացքում մի քանի անգամ կրճատվել է արդեն։ Ռազմամարտության պետական կոմիտեն 1.5 տարի ղեկավար չունի։ Անցյալ տարի պետական կոմիտեին հատկացված ռեսուրսների մեծ մասը հետաբերադարձվել պետական բյուջե։ Հետաբերադարձվել պետական բյուջե։ Բազմաթիվ հրամանատարներ այն հայտնի նամակից հետո նրանք պրոստը պաշտոնակ են արվել, ընդ որ ոչ թե միանգամից։ Ինչ մեկ Փաշինյանը եկավ, այդտեղ գլխավոր շտաբի ամբողջ անձնակազմը ոտքի քանդեց նրա ողջունեցին, հերթով մաս-մաս են ավելի ճյուղերի պես մարդկանց ջարդելով հերթով դուրս են գցում համակարգից։ Ուստի Փաշինյանի իշխանության ամեն օրը վերում է նրան, որ մենք դառնում ենք ավելի անպաշտպան։ Ամեն օրը։ Եվ ես դա ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում։ Եթե Փաշինյանն ունի հակափաստարկներ, թող դուրս գա անգամից ասի, միջոց ինքը դրա մասին չի խոսում։ Պարբերաբար մարդկանց հարցնեն, ասեն դուք ինչի գլխավոր շտաբի պետ չունեք։ Ասեն մենք այս հարցերը դիտեք։ Մենք կադրային խնդիրներ ունենք։ Ինչի՞ կա։ Գիտենք ինչ ունենք։ Դուք ուզում եք կազմալուծեք բանակը։ Դուք ուզում եք այն աշխան կազմալուծեք բանակը, որ Հայաստանը այլևս չունենա մարդունակ ուժ, որ Ադրբեջանի ցանկացած ողջունձություն այլևս պատասխան չստանա, որովհետև դուք մեզ ահաբեկեք եւ ասեք, տեսեք, եթե խաղաղության պայմանագիր չլինի, մենք բզբզ գոլորեն կօթորենք։ Բայց ինչու՞ ման խնդիրը։ Մենք չունենք բանակ։ Մենք չունենք բանակային ռեսուրս, մեր երկիրը կռվող երկիր է իսկապես։ Նույնիսկ այդ պատերազմը, որում մենք պարտվել ենք ըստ էության մինիմալ տարբերությամբ։ Մենք խոսում ենք մեր զոհերի մասին, իսկ խոսում ենք Ադրբեջանի զոհերի մասին։ Ադրբեջան 12000 զոհատուել։ 12000 զոհատուել։ Եվ Ադրբեջան ոչ մեկ դրա մասին չի խոսում, որտեղ համարում են, որ իրենց մարտական առաջադրանքը կատարել են, քաղաքական, ռազմական խնդիրը լուծել են, ուստի իրանք համարում են, որ զոհերը արդարացված են։ Իրանք համարում են, որ արդարացած է մեր բանակի անձնակազմի 5%-ն մենք կորցրել պատերազմը, 5%-ը։ Ամեն մի կյանքի կորուստը ողբերգություն է, բայց Փաշինյանը մեզ ուզում է համոզի, որ մենք բանակ չունենք։ Մենք ունենք բանակ։ Նա պարզապես շարունակում է այդ բանակը կազմակերպել, որպեսզի մեզ բերի անպաշտպանության վիճակի։ Հիմա իմ համար ամեն ինչ շատ պարզ է հիմա։ Ես 1.5 տարի լռում էի, փորձում էի զբաղվել բանակաշինությամբ, ռազմավարությունաբերությամբ, բանակին աջակցելով, ինչեւ ես հասկացա, որ ցանկացած բան, որ մենք անում ենք, ի վերջո գալիս է դեմ առնում Փաշինյանի իշխանության հստակ քաղաքական ուղեգծին՝ թույլատրել բանակը, թույլատրել, պակասացնել նրա թվակազմը, ինչպես հասել է, չէ՞, դրա մասին բացահայտել ընդհանրությունը, պակասացնել անձնակազմը, սահմանից դուրս բերել մարդունակ զորամասերը, հնարավորինչափ պակասացնել նրանց մարդունակությունը եւ այլն։ Մենք դա անընդհատ տեսնում ենք։ Վերջերս արում այդեք ցուցահանդեսը ռազմավարությունաբերական, որը ինչպես տեսնեք, ոչ մեկ բոլորի վրա լավ տպավորություն թողեց։ Բայց հարց, բանակը դրանից ի՞նչն արվել էս ընթացքում։ Ոչ մի բան։ Ոչ մի բան առաջացել։ Ինչ որ բաներ քննարկման մեջ են, բայց ոչ մի բան։ Մենք տեսանք, որ մեր ռազմավարությունաբերությունը դա կարող է արտադրել։
ընդունակելը, բայց ի՞նչ արբանակը։ Ոչ մի բան, ավելին ես ասեմ, ներսից տեսնելու այդ process-ը կարող եմ ասել, արհեստական ձգձգում են ցանկացած պայմանագիր, արհեստական ձգձգում են ցանկացած ձեռքբերում։ Երբ որ սրացումներ ա տեղնում ռազմաարդյունաբերական ընկերությունն են կանչում են ասում, դե բերեք ձեր դրոնները հասցրեք բան եւ այլն, սրացումը անցնում մոռանում են դրան ասում։ Այդ է Փաշինյանի քաղաքականությունը։ Եվ ես կարծում եմ, որ մենք իսկապես ունենք հստակ ընդդրություն, այն ինչ որ ասաց պարոն Աբովյանը, բայց այդ ընդդրությունը մի քիչ արդի կձևափոխի։ Մեր ընդդրությունը հետևելն է. կամ մենք ազատվում ենք Փաշինյանի իշխանությունից, կամ մենք ձևավորում ենք այդպիսի իշխանություն, որը ես չեմ ուզում բարձրագույն խոսքերով, որը ուղղակի գործում է իրատեսական տրամաբանված մոտուսան, այսինքն դու գտնվում ես հրեողակի մեջ, շուրջը թշնամիներն են, պետք է բանակը ուժեղացնես առնվազն։ Դու շուրջը թշնամիներն դու պետք է դաշնակիցներ փնտրես։ Շուրջը թշնամիներն դու ներքին քաղաքացիական անվտանգությունը պետք է բարձրացնես։ Այսօր որ Մարկարայից թուրքական զորք մտնի մոտենա Երևան, ի՞նչն է իրան պահելու այդ զորքի 30 կիլոմետր ընթանում է սահման։ Մտածում ենք նրա մասին։ Ճանապարհին մի տեղ գոնե պատնեշ կա, խոչընդոտ կա, կա հնարավորություն փակել տանկերի մուտքը։ Ոչ մի բան չի արվում։ Ուստի մեզ պետք է իշխանություն, որը կգնա խելամիտ պաշտպանության ճանապարհով։ Մենք դրա ռեսուրսները ունենք, ես վստահաբար ձեզ ասում եմ, մենք դրա ռեսուրսներ ունենք, եւ երկրի ներսում, եւ Հայաստանից դուրս արտերկրի բազմաթիվ հայկական կազմակերպություններ կան, որոնք օրինակ մեր հիմնադրամի հետ են աշխատում, անդրադառնում են, ասեք ինչով ձեզ օգնենք։ Եվ ռեսուրսները գալիս են, մենք տեսնում ենք, որ ռեսուրսները գալիս են, բայց այդ ռեսուրսները պետք է հասնեն այն մարդուն, որը կանգնած է սահմանում եւ երկիրը պաշտպանում։ Ուստի այսօր այս իշխանությունը պետք է փոխել, իմ համար այլևս այդ ոչ մի տեսակ կասկած չկա, որ մեր գերնպատակը պետք է լինի այս իշխանությունը փոխել, բայց կա մի շատ կարևոր նյուանս ասեմ։ Այս իշխանությունից համոզված եմ, ամեն ինչ անելու է, որ սադրի Ադրբեջանի եւ նաեւ Թուրքիային Հայաստան ինտերվենցիա իրականացնելու, Հայաստան եւ Արցախ։ Ինչպես նարեց Փարուխում։ Փարուխի մասին էլ խոսում Փաշինյանը, հիշեցնեմ, Փարուխից 5 դիրքերը, Փարուխ հրամարտածածից 5 դիրքերը իր հրամանով են հանել։ Իր հրամանով են հանել։ Հայկական ուժերը դուրս են եկել դիրքերից, թույլ են տվել, որ ադրբեջանցիները մտնեն այդ։ Այդ հատուկ սադրանք էր, որը իրականացրել է Փաշինյանը, որպեսզի այսօր մեզ ահաբեկի։ Ես չեմ բացառում, որ նորանոր այդպիսի սադրանքներն է իրականացնի, որպեսզի մեր ահաբեկումը շարունակվի։ Ուստի մեզ պետք է ոչ միայն իրան իշխանությունից հեռացնել, այլև գիտակցել, որ այդ ընթացքում իր գործընկերները Անկարայում եւ Բաքվում շարունակելու են սադրանքները Հայաստանի եւ Արցախի նկատմամբ, շարունակելու են մեզ ահաբեկելու process-ը, մենք պետք է դիմանանք դրան։ Դիմանանք, մինչեւ այս իշխանությունից ազատվենք։ Երբ որ այս իշխանությունից ազատվենք եւ որոշատ կարևոր է նոր ազգային իշխանություն կձևավորենք, մենք կսկսենք հետ խավարկել։ Ես ես համոզված կարամ ասեմ, Փարուխն էլ հետ կվերցնենք, Սեբլիշն էլ հետ կվերցնենք, ներքին հանդն էլ հետ կվերցնենք, ամեն ինչ ադրբեջացիները առանձնապես կռվի ընդունակ չեն հիմա։ Մենք մեզանից ավելի մեծ կորուստներ են կրել, իրանց բանակն էլ մի առանձնապես վիճակում չի, եւ ավելին ձեզ ասեմ, բոլոր այն բախումները, որ եղել են վերջի մեկ տարվա ընթացքում, Փարուխում, Սեբլիշի շրջակայքում, Իշխանասարի շրջակայքում, Շորժայ շրջակայքում, բոլոր բախումներում ադրբեջացիները մեզանից կրկնապատիկ երրորդատիկ մեծ կորուստներ են կրել։ Փաստացի ամենը պատասխանատվությամբ ասում եմ, այսինքն ես չի ունենք ունեմ մարտունակ բանակ, որը պատրաստ է Հայաստանը սրբել։ Տենց բան չկա, գույություն չունի։ Ուղղակի ահաբեկման մեքենայի աշխատում մեր վրա, որ այդ մեքենան մենք պետք է ջարդենք առաջին հերթին ինքնենց մեր մեջ։ Եվ վերջի բանը ասեմ եւ ավարտեմ։ Մենք պետք է հիշենք, որ իսկապես հասել ենք այն սահմանագծին, երբ որ գրչով, խոսքով, մտքով միայն հնարավոր չի իրականություն փոխել։ Իրականությունը փոխվելու է գործողությամբ, իրականությունը փոխվելու է նաեւ զենքով։ Ես ես հիշեցնեմ, որ 1990 թվականին Ղարաբաղյան շարժման մասնակիցները հարավակներից ի վերջո զենքը վերցրեցին ձեռքները, գնացին կռվելու, եւ գնալով կռվելու փոխեցին իրավիճակը։ Այսօր մենք գալիս ենք այդ համանագծին, եւ ես կարծում եմ, որ մի քանի ամիս հետո դուք կտեսնեք մեզանից շատերը զենքները ձեռքներից եւ լինել են սահմանների, որտեղ հենց այդպես ենք մենք փոխելու իրավիճակը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Չալապյան, այսօր դիտարկումներ էր, որ ներկայացրեցիք, բայց այս պահին դեռ իշխանությունը Փաշինյանն է եւ իր թիմը եւ շարունակում է խոսել խաղաղության դարաշրջանի մասին։ Արդյոք այս թիմը, որը պատերազմի եւ մեծաթիվ զոհերի պատճառ է դարձել, իրավունք, բարոյական իրավունք ունի խոսել խաղաղության դարաշրջանի մասին։ Ես ձեր հարցին պատասխանում եմ։ Ես կարծում եմ, որ երեկվանից սկսած այլ Փաշինյանը այլևս իշխանություն չի, իշխանություն չի, ֆորմալ է իշխանություն։ Նա արդեն ստացավ առաջին դերին քարտա Արցախի ազգային ժողովից, անվստահության հստակ ոտումը ստացավ ազգային ժողովից Արցախի, մենք դա տեսանք, հա։ Եվ ես կարծում եմ, որ մեր բոլորի խնդիրը պետք է լինի դելեգիտիմիզացնել Փաշինյանի իշխանությունը,
իրավական մեթոդները, օրինակ դուք խորհրդանական ընդդիմություն եք, սկսեք նրանից, որ անվստահության քվեով մտնեք ոտումով այսպես փոշված խորհրդան։ Պարզա, որ ուսապարկները չեն աջակցելու ձեզ, բայց դա առաջի քայլն է։ Մի քանի, ես կարծում եմ, մի քանի փուլային իտերացիաներից հետո Փաշինյանի իշխանությունը կփլվի, որովհետև Փաշինյանի իշխանությունը այլևս երկրի ներսում բնակչության մեծամասն աջակցություն չունի։ Ես տարածում եմ վերջ երկու օրվա ընթացքում, երբ որ հետևում եմ Բոսկին ինֆորմացիա, ես հասկանում եմ, որ նույնիսկ այն մարդիկ, որոնք իրանք քվեարկել են, տեսնելով իր իբրախոստովանական այս երկու օրվա զեղումները, որ ինքը հանձնել է Շուշին, որ ինքը մարդկանց տարել է կոտորացի, որ ինքը համոզված է, որ մենք ոչ մի շանս չունենք, պետք է բանանենք, գնանք այսպես կոչված խաղաղության, մարդիկ համատարած հիասթափության մեջ են, համատարած հիասթափության, իրանք հասկանում են, որ Փաշինյանը մեծագույն խաբեություն էր մեր վերջի 30 տարվա պատմության մեջ, նախորդ իշխանությունների ցանկացած բանի մեջ կարելի է մեղադրել, բայց Փաշինյանը դա մասսայական խաբեություն, հիպնոզի, հալյուցինացիայի օրինակ է, եւ այդ մասսայական խաբեությունը մարդիկ չեն ներելու, նրանք մինչև վերջ կարճացած էին Փաշինյանին, քանի որ քվեարկել են իրան։ Բայց հիմա հասկանալով, թե ինչպիսի ցինիկ խաբեպա է Փաշինյանը եւ ինչպիսի ցինիկ խաբեություն է տեղ ունեցել, նրանք չեն ներելու։ Ուստի ժամանակի հարցը Փաշինյանի իշխանության օգեւար կարտես սկսվել է։ Ես չեմ ուզում նրան վերաբերվել այլևս որպես իշխանություն։ Նա իմ համար որևէ լեգիտիմ